Գծոլա եշմակ իսա, արիս ռոգուր գիտխա, խմերթի ռոար գիպարավ դես, խոն կագանադգուր էվ դա, եշմակի արգ զոգավս, առակ միստույս միշնելովա կալի խար, կացի խար, ախալգազդա խար, խուցի խար, սասույորոպիրի խար, էրիս կացի խար, մոնազոնի խար, սատոտարակ նիշտելովա, իս խոլաս ստունեբա ստիլովս, ամիտով նախետասի ամբովս, ռատաշե ուզլոտ, այ խոլաս սաճորվելի թուն աղիճորով, խոլա իարագիտ, ռասած խմերթի գոազլևս, ռատատքեն շեզլո ծինա դատգոմատ մանքանեբատ ամիտ եշմակիսատա, մանքանեբա եշմակիսա իսիտ ռասած նիշտավս, ծդունեբաս, իս եսեք յարմոդիս, իս ռոայխլամ իմ գորատ մանիպուլիր էպս չյնի խելապ, չյնի շեսազլև լով էպիտ, որոմ չյն պակտիցին աշել դգեպիտ, այսա խոգամոգից դիատ, չոր ագացաս իտխույ, չյու ես համատքմեինա, ան շենից էմոցի էպի գամովա կոնտրոլի դան, դար ագաց աշնել Ես միտ այի ես ես գույ մարդեր, հատո, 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 հիտ խոս Քրիստիանի խար, խո խոյիցիրով այս արնագաղակ էթեր, հատո ակ էթեր, իտրով իս գատխույլ էպս, իս մանքան է բիտ ախերխ էպս, անուր աղաց չեսազ լեպլուբ է բիակ, Մերի ագզել եպս պավոլ եմ ուծցքուլիր, ամետ ու առարս բրձոլա, չյոնի սիսխլիսա մի մարդա խործտա, առամետ ու թավրոբատա մի մարդա խիլնցիպեպատա, սոպլիս խրոբելթա մի մարդ բնելիսա մի սացութրոյիսա, սուլթա մի մարդ իմիտորով ղմերթի գանդևն ամ սոպելմա, ջուար սացվա, ջուար ծմուլիս մխար է դայիկավա, դա իս մցիր է սամցխսո, ռոմասա չյոն ու դա վեկ ութնոտ է, դրատքմա ու դա ամսամ կարոս աղիխովս ռոգոր սիբնել ես, կես միտ այս զալի ամ նիշտոլովանի է, ռոգվախսով դես, դա սիբնել ես, առա իմ գագ է պիտրով չյն դեստրուկցիլ ունի վարդ ամ սամխարոշի, առա մեզ սիբնել ես իմ գագ է պիտրով չյն նաթելի ունավիկոտ ամ սոպելշի, դա պիրիքիտ գավանատլ, դա գավանատլ, կյար մովիձուլոտ, չյնի մոխվասի, առա մեզ պիրիքիտ, ես արի, ես ձալի ամ նիշտոլովանի է, ռոգվախսով աս նիշտավ, սիբնել է, ար նիշտավ սիմասրով դեստրուկցիլ է բիգավ Եմիտորով չյոն ամ սոպլիս նացիլի ուար, չյոն ամ սոպլսի ոջախիսցեր է բիկովս, շուլ է բիկովս, նատեսը է բիկովս, ծինապր է բիկովս, ամս չյոնի սամշը բլոգակ ռոմելից մոգիտանա չյոն ամ դերցմեն ուկետուրի սուլեբի, ուկետուրի սուլեբի դա, այս խոլապերի արիս իս վիստած չու են վեպծույթ, ամիտով ամաս ես պրակտիկաշի ռամնիշոլուբա, պրակտիկաշի այամ պրազաս, իսրով ադամիանթան ուրդերթովաշի չու են դավիս Ադամիանի սաշնել դգոմարյովաշի է, ուղմերթով ադամիանի, ես դգոմարյովա սակմեպ շիվլին դեպա, դա չյեն ոցա միսի դգոմարյովա արունդա մի վիղոտ, միսի սակմեպի ունա մովի զուլոտ մագրամ ես ադամիանի ունդակ վիխվարդես, ուկան, ռոմելսաց ես ադամիանի չադիս տավիս խելեբի դա տավիս շինագարմի դգոմարովի, ամբորոտեպիս ուկան, ամադամիանիս հիկիտ կիտը եշմակի դգազդա, չոն ես ունդավիցոտ է, համասուտ միս դա միսի խարուլի դա ամարցխոդա, ես ակադեմիա ադամիանթան ուրդիրթով բաշի այամ ամուրդիրթով բիս ավոլի, սուպրասոր էդ ես ծոդնա ռոգոր մովեքցետ ադամիանս դա ամիտ ռոգոր վեպծոլոտ է, եշմակս դա ադամիանս դա ռոգոր դա սորետ է ոջախշի այի ռասացիխը մեր լապարակով, սորետ իկվ մարցխդե բիտտա, իկվեր վասրուլ էպ տա այամ ծնեբաս պավոլ եմ ոծքուլիս, ասրով մոլից գվախսան էպս, առարի շենիր բձոլա, սիսկլիսը դա խորձիս ծինահաղ
და ეს ეშმაკები არიან სასაქვეში, სასაქვეში იგულისხმება აი ეს სამყარო. ეს სამყარო იგულისხმება, აქ არიან, ჩვენთან არიან. Და ყველგან შემოყვება ისოთ, ზოგი ფიქრობს, რომ ადამიანს არ შემოყვება საკურთხეველში შემოყვება. Როგორ ქრისტესთან მიდიოდა ისეთ თავხედია, აქ არ შემოყვება. Და ჩვენ ვხვდებმა ეს ალბათ ყველაზე კარგად ვიცით, როგორ მოყვება ის როგორ მოყვება და როგორ უნდა რომ დიდებულ საიდუმლოებას ღვთის განკაცებისას, რომელსაც ევქარისტია ქვია, როგორ უნდა რომ მოგწყვიტოს. ბაღასტერად თანამონაწილე, ამიტომ რომ ამას ვერ ეხება, ამიტომ რომ ამას 2000 წელი ვერაფერი ვერ უქნა, ამას ღმერთი აღასრულებს ჩვენი ხელით. ჩემი ხელები აღასრულებენ, მაგრამ როგორ უნდა რომ მომწყვიტოს აი ამას? და არ ახერხებს, რამდენჯერ ჩატში გაულიამ სახურებას თქვენს გვერდი, ისე რომ თქვენ არაფერი არ გიგზუნიათ. ხო ახერხებს. რამდენჯერ ყოფილა ეზიარები და ვითომც არაფერი. რატო ხდება ესე? გაიარა გვერდზე. რატო? იმიტომ რომ გვებრძვის ის. ყველგან აბსოლუტურად.